Դուք դիտում եք առաջին լրատվականի հիմնական թողարկում, բարի երեկո, առաջարկում եմ նախ քանի տողով ծանոթանալ վեր լրազամբյուղին։ Ինչպես հակազդել ՀԱՊ-ը կանանց պետությունների անվտանգության սպառնալիքներին։ Մոսկվայում ավարտվել է հավաքական անվտանգության խորհրդի հոբելյանական նստաշրջանը, որին մասնակցել է նաև Հայաստանի նախագահը, ուղիղ կապ Մոսկվայի հետ։ Հերթական այցելությունը Վրաստանի մայրաքաղաք Ցուրտ նշան փլուզվող եկեղեցու վիճակին տեղում ծանոթանալու նպատակով Հայաստանի մշակույթի նախարարությունը Թբիլիսի է գործուղել վերականգնող ճարտարապետի։ 17 տարի անց սոցիալիստները կրկին նվաճեցին Ելիսեյան պալատը, Փարիզում կայացել է նորընտիր նախագահ Ֆրանսուա Օլանդի երթման արարողությունը։ Խորհրդարան անցած 7 կուսակցության հետ բանակցային 5 փորձից հետո Հունաստանի նախագահին չի հաջողվել համաձայնության գալ կոալիցիոն կառավարություն ձևավորելու հարցում։ Հունաստանում կանցկացվեն նոր ընտրություններ։ Որքանով է Հայաստանում փոխվել ընտանիք հասկացության ընկալումը, ընտանիքի միջազգային օրը մասնագետներն ահազանգում են, Հայաստանում ընտանիքները կանգնած են խորը ճգնաժամի շեմին։ Եվս մեկ դյուցազուն հայկական Գինեսի գրքում, գյումրեցի հնգամիա պատանի միանգամից մի քանի ռեկորդ է սահմանել։ Եվ այսպես Մոսկվայում կայացել է ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի հոբելյանական նստաշրջանը, որին մասնակցել են կազմակերպության անդամ երկրների առաջնորդները, այդ թվում Հայաստանի նախագահը։ Մասնակիցներն ընդունել են հռչակագիր, անդրադարձել միջազգային արդի խնդիրներին, համաշխարհային ու տարածաշրջանային մարտահրավերներին, ինչպես նաև կազմակերպության անդամ պետությունների անվտանգության սպառնալիքներին հակազդելու հետագա համատեղ քայլերին։ Ռուսաստանի մայրաքաղաքում է նաև մեր նկարահանող խումբը, իմ գործընկեր Գևոր Քալթունյանից նոր տեսանյութ ակնկալում ենք այս թողարկման ընթացքում, որը պատրաստ լինելու պես կներկայացնենք։ Երորդ այցով Հայաստանում է գտնվում Կորեայի Հանրապետության խորհրդարանի փոխնախագահ Հոն Ջայե Հյոնի գլխավորած պատվիրակությունը, որի անդամներն այսօր Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահ Էդուարդ Շարմազանովի ուղեկցությամբ այցելել են Ծիծեռնակաբերդ։ Կորեացի խորհրդարանականները ծաղիկներ են խոնարել հայոց ցեղասպանության հիշատակը հավերժացնող հուշակոթողին և լռությամբ հարգել 1.5 միլիոն անմեղ զոհերի հիշատակը։ Հայոց ցեղասպանության թանգարանի ինստիտուտում ծանոթանալով հայոց մեծ եղեռնը հավաստող վավերագրերին ու փաստաթղթերին, Հոն Ջայե Հյոնը պատվող հյուրերի հուշամատյանում գրառել է. Ծանր զգացողություն ունեցա տեսնելով և լսելով 20-րդ դարի ընթացքում տեղի ունեցած ողբերգության մասին։ Հուսով եմ, որ նման ողբերգություններ երբևէ չեն կրկնվի։ Կորեայում հայոց ցեղասպանության մասին քչերը գիտեն։ Ներկայում տարվում են աշխատանքներ հայոց ցեղասպանության վերաբերյալ ամբողջական տեղեկատվություն ներկայացնելու ուղղությամբ։ Մեր խորհրդարանի պատգամավոր Նա Յոուն Մին գիրք է գրել, որի առաջին մասում մանրամասն ներկայացված է հայոց ցեղասպանությունը։ Մշակույթի նախարարությունը Վրաստան է գործուղել վերականգնող ճարտարապետի, որը տեղում կծանոթանա Սուրբ Նշան եկեղեցու ներկայիս վիճակին, որի զանգակատունը փլուզվել է մայիսի 13-ի լույս 14-ի գիշերը ջրհեղեղից։ Մշակույթի նախարարությունից հայտնում է, որ փլուզվել է Սուրբ Նշան եկեղեցում կից զանգակատունը, որի պատճառ են հանդիսացել տարածաշրջանում վերջին օրերին տեղի ունեցած ստորգետնյա ցնցումները, ինչպես նաև Թբիլիսիում տեղացած հորդառատ անձրևները։ Նշենք, որ այս տարվա հունվար ամսին ձեռքբերված փոխադարձ պայմանավորվածության համաձայն վրացական կողմը ապրիլի վերջին Հայաստանի մշակույթի նախարարության է տրամադրել Սուրբ Նշան եկեղեցու վերականգնման և ամրակայման նախագիծը հայկական կողմի մասնագիտական կարծիքի համար։ Այսօր Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում տեղի ունեցել Գերագույն հոգևոր խորհրդի ժողով, ժողովի ընթացքում քննարկվել են թեմական, կալվածական, ծիսական և կարգապահական խնդիրներ, ինչպես նաև անդրադարձ է կատարվել օրերս Վրաստանում երկրաշարժի և ջրհեղեղի հետևանքով տեղի ունեցած ողբերգական դեպքերին և Թբիլիսիի Սուրբ Նշան հայկական եկեղեցու զանգակատան փլուզման փաստին։ Վիրահայոց թեմի առաջնորդ Տեր Վազգենի եպիսկոպոս Միրզախանյանը ժողովականներին տեղեկությունները փոխանցել Սուրբ Նշանի եկեղեցու վթարային վիճակի և այս ուղղությամբ ձեռնարկված քայլերի մասին։ Գերագույն հոգևոր խորհուրդը նաև հույս է հայտնել, որ վրաց իշխանությունները ընդառաջ կատարված դիմումներին կվերականգնեն վիրահայոց թեմի իրավունքը հայոց պատմական սրբավայրերի նկատմամբ, ինչը հնարավորություն կտա թեմին և բարեպաշտ հայորդիներին պատշաճ խնամք ցուցաբերելու դրանց նկատմամբ և զերծ պահելու փլուզումներից։
18 տարի առաջ ՄԱԿ-ի որոշմամբ մայիսի 15-ը հրճակվեց ընտանիքի միջազգային օր, որը տոնում են տասնյակ պետություններում։ Հայաստանում այն նշվում է 3-րդ անգամ։ Տոնը նպատակ ունի սևեռել հասարակության ուշադրությունը ընտանիքի բազմաթիվ խնդիրների վրա։ Մեզանում կան ներընտանեկան բազմաթիվ խնդիրներ, որոնք նպաստում են ամուսնալուծությունների ինդեքսի աճին։ Որքանով է Հայաստանում փոխվել ընտանիք հասկացության ընկալումը, մասնագետները մշակում են ընտանիքի զարգացման ռազմավարություն, որի կենսագործման դեպքում հայկական ընտանիքները նրանց համոզմամբ կավելացնեն իրենց ամրության պաշարը։ Շքեղ հարսանիքից մեկ ամիս հետո ամուսինները բաժանվում են, նման վերջաբանով պատմություններ շատ կան արձանագրված։ Շենգավիթի քաղաքացիական կացության ակտերի գրանցման բաժնի վիճակագրությունը սակայն հուսադրող է։ Ամուսնություններ ավելի շատ են գրանցվել, քան ամուսնալուծությունները։ Ամուսնալուծությունը գրանցելիս գինը կամ տղամարդը հիմնականում 1-2 պատճառ են նշում։ Նշում են դավաճանությունը, կամ ամուսիններից մեկն ու մեկի բացակայությունը երկար ժամանակ, որտեղ ճանաչվել են նրանք անհայտ բացակայող։ Հայաստանում քաղաքացիական ամուսնություններն են գնալով աճում, հասարակությունը առավել հանդուրժող է դառնում նման ամուսնությունների հանդեպ։ Ընդդիմացողները հիմնականում աղջկածնողներն են։ Ազգագրագետ Արմենուհի Ստեփանյանը վստահ է, կայուն երջանկություն զուգերին կբերի օրինական գրանցված ամուսնությունը։ Եթե օրինական կապն է այսօր այդքան հաճախ ամուսնալուծությունների հանգեցում, ապա քաղաքացիական ամուսնությունը դա շատ փոքր կապ է, որ ամեն վարքյան կարող է փլուզվել։ Ընտանիքում փոքրիկ կամ նույնիսկ սուրվեճերը հնարավոր է հարթել, եթե հոգևոր պատասխանատվություն կա զույգերի միջև։ Տեր Բաբկեն քահանա Հայրապետյանը վստահ է, Աստծո տաճարում պսակադրությունից և քահանայի օրհնությունից հետո քիչ կլինեն ամուսնալուծությունները, իսկ ընդհանրապես ընտանիքում ճիշտ պետք է բաշխված լինեն կնոջ և տղամարդու դերերը։ Տղամարդու խնդիրը ի՞նչն է ընտանիքում, որպեսզի իրոք դիլություն անի իր ընտանիքին, սիրի իր կնոջը և պաշտպանի իր ընտանիքին։ Կնոջ դերը, որպեսզի հեզությամբ քաղցրացնի իր տունը, սիրի իր ամուսնուն, կրթի իր զավակներին։ Ով աղջիկ կտա այն տղային, որը բարձրագույն կրթություն ունի, բայց ոչ աշխատանք։ Տեր Բաբկեն քահանա Հայրապետյանը համոզվել է, ոչ այնքան եվրոպական արժեքներն են խարխլում ընտանիքի հիմքը, որքան սոցիալական խնդիրները։ Պետության համար մեկ խնդիրը պետք է դառնա աշխատատեղեր ստեղծելը, ընտանիքն աշխատելով ու վաստակելով պահելու հնարավորություն տալը։ Երիտասարդ ընտանիքը կազմավորվում է, ինչպես պետք է ապրի, ինչ աշխատանք պետք է ունենա, որտեղ պետք է ապրի, առաջ հերթագրվում են, տներ են ստանում և այսքան լուծված էր այդ խնդիրները, դա անպայման պետք է վերադարձնել։ Իրավաբանների ու հոգեբանների միջազգային ասոցիացիան կարևորում է հայկական ընտանիքում տղամարդու դերի բարձրացումը, ամուսնալուծությունների պատճառներից է նաև այն, երբ կինն է ակամայից դառնում ընտանիքի գլուխը։ Երբ որ կինը տեսնում է տղամարդը չի հասցնում, չի կարողանում, ստիպված ինքն ակտիվանա։ Եվ ոչ միշտ է լինում, որ ակտիվ դերակատարություն ունեցող կինը նույն համեստ կինն անում։ Ասոցիացիան մշակում է ընտանիքի զարգացման ռազմավարություն, հիմքում ընտանիքի դպրոց ստեղծելն է, այնտեղ զույգերի համատեղ կյանքը ճիշտ կազմակերպելու վերաբերյալ տարական գիտելիքներ կփոխանցեն կնոջն ու տղամարդուն։ Արմինե Պետրոսյան, Ալեսիա Բեջանյան, Էդգար Դավթյան, Առաջին լրատվական։ Միջազգային տնտեսական գնահատական հայաստանյան ընտրություններին աշխարհի վարկանշային 3 խոշորագույն գործակալություններից մեկի Moody's-ի վելոցաբանները գրել են, որ կառավարող կոալիցիայի հաղթանակը դրական վարկային է, քանի որ ապահովելու է քաղաքական կայունություն և քաղաքականության շարունակականություն։ Հայաստանի նոր կառավարության հիմնական մարտահրավերներն են Ադրբեջանի հետ անհամաձայնությունը և Թուրքիայի հետ փակ սահմանը։ Այս զգային հարցերի լույսի ներքո Moody's-ը դրական է համարում իշխանության շարունակականությունը։ Լուրը տարածել է Bloomberg գործակալությունը։ Հայ արդի գրականությունը չի զիջում իր մրցունակ դիրքերը համաեվրոպական գրաշուկայում, ավելին ստանում է թարգմանության առաջարկներ։ Լեհաստանի մայրաքաղաքում ավարտվել է հայ գրքի տոնը, ցուցահանդեսին մասնակցել են հարյուրավոր լեհ բարձրաստիճանայրեր ու հայտնի մտավորականներ։ Նրանց հմայել է հատկապես 500,000-ամյա պատմություն ունեցող ուրբաթագիրքը իր տեսքով ու բովանդակությամբ։ Լեհ ընթերցողը շուտով իր սեղանին կունենա ոչ միայն մեր գրական ու մշակութային ստեղծագործությունները, այլ նաև հայոց պատմության լեհերեն թարգմանությունը։ Վարշավայում հայկական գրքի օրերը եզրափակվեցին հայ-լեհական գիտակրթական կապերն առավել ամրապնդելու պայմանավորվածությամբ։ Կիսլևսկի սրահում բացված գրքի 3-րդ ցուցահանդես տոնավաճառին Հայաստանը ներկայացավ գեղարվեստական, թարգմանական, մանկական ու երաժշտագիտական գրական հարուստ հավաքածուով։ Հետաքրքրված են գրեթե ամեն ինչով։ Հայերեն խոսք ու բառից վերջացրած
Գրականության ամենամի լեհական տոնին Հայաստանն այս անգամ պատվավոր հյուրի կարգավիճակով էր։ Հայկական տաղավարի դասական ու ժամանակակից գրականությունը հետաքրքրել էր հյուրերի յուրաքանչյուրին, որոնք անգամ հանդես էին գալիս, դրանցից շատերը լեհերեն թարգմանելու առաջարկով։ Վարշավայի գրքի ցուցահանդեսի կազմակերպիչների անունից ողջունում ենք Հայաստանին որպես պատվավոր հյուրի և հիանում ենք հայկական տաղավարով ցուցադրված հրատարակություններով, մասնավորապես 500 տարի առաջ տպագրված ուրբաթագրքով։ Շնորհավորում ենք Երևանին գրքի համաշխարհային մայրաքաղաք հրճակվելու արդիվ։ Հայ հրատարակիչները լեհենթերցողներին վստահեցրին, որ շուտով նրանք հնարավորություն կունենան հայոց պատմությանն ու մշակույթին ծանոթանալ մայրենիով։ Լեհարդի ամենակարդացվող Չեսլավ Միլոշի ժողովածուի հայրեն հրատարակությանը կհաջորդի հայոց պատմության լեհերեն թարգմանությունը։ Անդրադառնալ մեր կարևորագույն ազգակցին, Լեհաստանում դերևս 17-րդ դարում ապրած Սիմյոն Լեհացուն, նրա ստեղծագործություններին։ Լեհաստանում հայ ընթերցողները փնտրում են գիրքը։ Գրականության հանդեպ այսօրվա սերնդի վերաբերյալ ցուցահանդեսի հայաստանյան պատվիրակներն այլ կարծիք ունեին, որն արդեն փոխել են։ Նրանց դեպի գիրքը կողմնորոշել է նաև 500-ամյա գրատպության համազգային տոնը։ Ծանոթանում ենք տեղի հրատարակիչների հետ, ինչ են ուզում, որպեսզի հրատարակենք մենք և ներկայացնենք, ասենք, լեհ ժողովրդին։ Կարևորը հատկապես երիտասարդների համար, մշակույթը պահպանելու համար օտար երկրներում։ Հրաշեշտից առաջ գրքի համաշխարհային մայրաքաղաքի ժամանած հայկական պատվիրակությունը ցուցահանդեսի իր գործընկերներին հայկական կոնյակ հյուրասիրեց։ Մայա Խաչատրյան, Սմբատ Հովանեսյան, առաջին դրատվական, Վարշավա, Երևան։ Համատեղ ծրագրեր քննարկելու և մշակելու նպատակով այս օրերին մեր երկրում են արևելյան գործընկերության անդամ երկրների, ինչպես նաև Միացյալ Թագավորության 24 կամավոր երիտասարդներ։ Այսօր տեղի է ունեցել երիտասարդությունը շարժման մեջ կապերի հաստատման սեմինար, որի նպատակն է փոխանակվել գիտելիքներով ու հմտություններով։ Ծրագրի մասնակիցները կծանոթանան տեղական հասարակական կազմակերպությունների փորձին ու կամավորական նախաձեռնություններին։ Ըստ կազմակերպիչների, արևելյան գործընկերության երկրներում երիտասարդական նախաձեռնությունների իրականացումը Եվրամիության հիմնական առաջնահերթություններից է։ Խոսելով մասշտաբների մասին, պետք է ասեմ, որ անցյալ տարի Միացյալ Թագավորությունից մենք աջակցություն ենք ցուցաբերել 400 ծրագրերի։ Սա նշանակում է, որ այս ծրագրերում բազմաթիվ երիտասարդներ են ներգրաված։ Այդ ծրագրերի 1/4-ը, այսինքն 100-ն առնչվում են այս տարածաշրջանում գտնվող երկրների հետ։ Ծրագրերը շատ բազմազանին իսկապես, դրանք ուղղված են հիմնական ակտիվ քաղաքացու ձևավորմանը, դա կարող է լինել, ասենք, բնապահպանական հարցերով, կարող է լինել դեմոկրատական տարբեր, ասենք, արժեքային համակարգ ստեղծելու առումով, կարող են լինել նաև մշակութային, ինչու՞ չէ, տարբեր ծրագրեր, որոնք դրանք երիտասարդները կգտնեն համապատասխան, որպեսզի փորձի փոխանակում լինի և համատեղ ծրագրեր իրականացվեն։ Мне очень нравится, как проходит семинар, потому что семинары շատ հետաքրքիր է անցնում, ջերմ ընկերական մտնելորտում, հետաքրքիր մարդիկ են այստեղ հավաքվել, որոնց հետ հետաքրքիր է շփվել երիտասարդությունը շարժման մեջ ծրագրի շրջանակներում, փոխանակվել մտքերով և առաջարկներով։ Սա լավ հնարավորություն է եվրոպական երկրների հետ փոխգործակցության և կապերի առավելանման համար։ Ֆրանսուա Օլանդը Ֆրանսիայի 5-րդ հանրապետության 7-րդ նախագահն է։ Օլանդը 58 տարեկան է, մասնագիտությամբ իրավաբան և կառավարման ոլորտի մասնագետ։ Քաղաքական հարուստ կենսագրություն ունի, 3 անգամ ընտրվել է ազգային ժողովի պատգամավոր, շուրջ 10 տարի ղեկավարել է Ֆրանսիայի սոցիալիստական կուսակցությունը որպես առաջին քարտուղար։ 90-ականներին առաջադրվել է նախագահական ընտրություններում և պարտվել Ժակ Շիրակի։ Սոցիալիստ նախագահ Ֆրանսուա Միտերանի ամենահայտնի խորհրդականն է եղել։ Մայիսի 6-ին կայացած ընտրություններում աննշան առավելությամբ առաջ անցավ 5 տարի ֆրանսիան ղեկավարած Նիկոլա Սարկոզիից։ Նրա ամենակարևոր խոստումների եռյակի մեջ է մտնում Աֆղանստանից ֆրանսիական զորակազմի դուրսբերումը, ֆրանս-գերմանական ռազմավարական համագործակցության խորացումն ու խոշոր ձեռնարկությունների նկատմամբ հարկային կոշտ քաղաքականությունը։ Ելիսեյան պալատում այսօր կայացավ նորընտիր նախագահի պաշտոնակալությունը։ Ելիսեյան պալատում տեղի ունեցավ Ֆրանսիայի գործող նախագահ Նիկոլա Սարկոզիից ընտրված նախագահ Ֆրանսուա Օլանդին լիազորությունների հանձնման արարողությունը։ Օլանդը Ելիսեյան պալատ է եկել Փարիզի 15-րդ շրջանից, որտեղ բնակվում է։ Չնայած մեծ թվով ուղեկցողներին, նրա ավտոշարասյունը մի քանի անգամ կարմիր լույսի տակ կանգնել է ճանապարհ տալով հետիոտներին։ Սարկոզի կողմնակիցները պաշտոնական նստավայրի մոտ վանկարկել են շնորհակալություն Նիկոլա։ Սարկոզին Օլանդին դիմավորել է շենքի մուտքի աստիճանների մոտ։ Կարճատև ձերծեղումից հետո նրանք մտել են նախագահի աշխատասենյակ։ Գործերը և միջուկային գաղտնաբարերը նոր նախագահին հանձնելուց հետո Սարկոզին հեռացել է, իսկ Օլանդն ուղղվել է հանդիսությունների դահլիճ,
որտեղ էլ հյուրերի ներկայությամբ հրճակվել է Ֆրանսիայի Հանրապետության նախագահ։ 1995 թվականին Միտերանի հեռանալուց հետո Օլանդը դարձավ Ֆրանսիայի առաջին սոցիալիստ նախագահ։ Շատ քաղաքագետներ Օլանդի հաղթանակը բացատրում են ոչ թե նրա հեղինակությամբ, այլ Սարկոզիի նկատմամբ ֆրանսիացիների անվստահությամբ։ Ըստ վերլուծաբանների, Սարկոզին թույլ է տվել մի շարք տնտեսական սխալներ, բևեռացրել է հասարակությունը, ընդգծված վերաբերմունք ցուցաբերելով ազգայնականների նկատմամբ։ Ֆրանսիայի արդեն նախկին նախագահի անունը կապվել է նաև մի քանի սկանդալային կոռուպցիոն պատմությունների հետ։ Ինչևէ, իշխանապողությունը կատարվել է հանգիստ քաղաքակիր ձևով։ Նրանք միասին մասնակցել են հաղթանակին նվիրված մայիսի 8-ի տոնական արարողությանը։ Այսօր արդեն Ֆրանսիայի նախագահը ներկայացրել է կառավարության ղեկավարին, վարչապետի պաշտոնը ստանձնել է Նանտի քաղաքագլուխ Ժան-Մարկ Էյրոն։ 15 տարի նա ղեկավարել է նաև ազգային ժողովի սոցիալիստական կուսակցության խմբակցությունը։ Բերլին մեկնելուց առաջ Ֆրանսուয়া Օլանդն այցելել է անհայտ զինվորի հուշակոթող, ապա Մարի Կյուրի անվան ինստիտուտ և համեմատ ճաշկերույթ է ունեցել իր ամենամտերիմ զինակիցների հետ։ Մարիամ Մխիթարյան, Առաջին լրատվական։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման, որ մտադիր է երկրորդ անգամ զբաղեցնել այդ բարձր պաշտոնը, սկսել է խստորեն քննադատել իր հավանական հակառակորդ Միտ Ռոմնին, մասնավորապես վատ ղեկավար լինելու համար։ Օբաման նշել է Միսուրիի պղնձաձուլական գործարանի բանվորների աշխատատեղերի զանգվածային կրճատումները։ Հանրապետականներն էլ Օբամային քննադատում են աշխատանքային շուկայում թույլ տված սխալների համար։ Չի բացառվում, որ Օբաման ստանա միասեռականների աջակցությունը։ Համասեռամոլ երկիչ Ռիկի Մարտին բարեգործական երեկո է կազմակերպել Օբամայի ընտրապայքարին ֆինանսական աջակցություն ցույց տալու համար։ Երեկոյին ներկայ եղել նաև Միացյալ Նահանգների նախագահ, որը ևս մեկ անգամ հաստատել է միասեռականների ամուսնությունն օրինականացնելու իր մտադրությունը։ Բրյուսելում տեղի ունեցել Եվրախմբի անդամների հանդիպումը մասնակիցները որոշել են Հունաստանին չզրկել Եվրագոտու անդամակցությունից։ Այդպիսի մտադրություն էր հայտնել Գերմանիայի ֆինանսների նախարարը։ Եվրախմբի անդամները հայտարարել են նաև, որ չեն պատրաստվում դադարեցնել Հունաստանին նախատեսված ֆինանսական օգնությունը։ Հունաստանի նախագահին այդպես էլ չհաջողվեց ստանալ երկրի կուսակցությունների համաձայնությունը կոալիցիոն կառավարություն ձևավորելու հարցում։ Այսօր ձախողվեց այդ ուղղությամբ նախագահ Պապուլյասի վերջին փորձը։ Նա հանդիպել էր խորհրդարանի 7 կուսակցություններից 5-ի ներկայացուցիչների հետ, սակայն այս անգամ էլ կողմերը համաձայնության չեն եկել։ Եկող ամիս երկում կանցկացվեն նոր խորհրդարանական ընտրություններ։ Վերլուծաբանների կարծիքով դա կվերացնի Հունաստանում Եվրոպական միասնական տարադրամի պահպանման հարաքվեի։ Մի մասն էլ չի բացառում, որ ավելի կխորանա Հունաստանի ստեղծված ներքաղաքական ճգնաժամը, քանի որ կանխատեսում են ձախ ծայրահեղականների հաղթանակը այդ ընտրություններում։ Սիրիայում ընթացող հակամարտությունը, որը նախագահ Բաշար Ալ-Ասադի դեմ բողոքի ակցիայից վերածվել է Սունիների և Ալավիների հակասության, թափանցել է հարևան Լիբանան։ Լիբանանյան բանակը ստիպված է եղել միջամտել էթնիկ բախումներին։ Կառավարական ուժերը մտել են երկրի հյուսիսային Տրիպոլի քաղաք և դիրքավորվել կենտրոնական փողոցներում։ Սունիների և Ալավիների հակասությունը սկսվեց Ոմեն Շադի Մավլավիի ձերբակալությունից, որին կասկածում են Սիրիայում կատարված ահաբեկչություններ ծրագրելու և իրականացնելու համար։ Զորքի ներկայությունն ըստ բնակիչների թուլացրել է լարվածությունը Տրիպոլիում, սակայն շարունակվում է նստացույցը, որի մասնակիցները պահանջում են Մավլավիի ազատ արձակումը։ Ողբերգություն ադրբեջանական զինված ուժերում Ղազախի շրջանի զորամասերից մեկում զոհվել է 2 զինվոր ըստ նախնական վարկածի, զինվորներից մեկը սպանել է ծառայակցին, որից հետո ինքնասպանություն է գործել։ Լուրը տարածել է Ռեգնում գործակալությունը։ Պատրաստվելով ամառային ուղևորափոխադրումների թեժ սեզոնին, Հարավկովկասյան երկաթուղին զննում և նորոգում է ուղևորատար վագոններն ու լոկոմոտիվները։ Մինչ մայիսի 27-ը ընկերությունը նախատեսում է նորոգել ուղևորատար 31 և էլեկտրագնացքների 12 վագոն։ Ստուգվելու են նաև վագոնների օդափոխության համակարգերը։ Ընկերությունում նշում են, որ նախապատրաստվում են նաև Վորոնեժում նորոգված միջազգային գնացքի վագոնները, որոնցով իրականացվում է Երևան-Բաթումի ուղևորափոխադրումը։ Ֆիրմային գնացքն իր աշխատանքն է սկսելու այս տարվա հունիսի 15-ից։ Հարավկովկասյան երկաթուղիում նշում են, որ Երևան-Բաթումի տոմսերի գները մնացել են գրեթե անփոփոխ։ Անցած տարիներին ուղևորափոխադրումները գնացքով հաստատուն կերպով են աճել։ Ընկերությունում հուսով են, որ այս տարի այն կհասնի 50,000 ուղևորի։ Ի դեպ, այսօր Հարավկովկասյան երկաթուղին ընդունել է Հայաստանում նորոգված 10 վագոն։ Նախնական կալկուլյացիայով 900,000 դրամեր մեկ վագոնի վերանորոգում։ Այսինքն 3,000 դոլար կարգի։ Վարոնեժում։ Չէ, ստեղ Վարոնեժում մեկ վագոնը
$100,000. 2007 թվականին երբ որ կար եւ հայկական գնացք եւ վրացական գնացք, բոլորը խնդրում էին, որ վրացական գնացքի տոմսեր ձեռք բերեն ու ուղևորվեն վրացական գնացքով. 2009-ին արդեն ոչ մեկ չէր ուզում վրացական գնացքով, որտեղ հայկական ավելի լավ էր, հիմա ընդհանրապես վրացական գնաց չկա. Շուշի շրջանի շուրջ 660 բնակիչ ունեցող Քարինտակ համայնքում Հայաստան համայնքական հիմնադրամը կառուցում է խմելու ջրի համակարգ, որն արդեն աշնանը գյուղի 194 տնտեսություններին կապահովի ջրով։ Ծրագրի հովանավորներն են հիմնադրամի Հունաստանի, Կիպրոսի, Ուրուգվայի, Արգենտինայի, Բրազիլիայի տեղական մարմիններ, ինչպես նաև հայ օգնության միությունը։ Գյուղի ջրամատակարարման ներկայիս համակարգը չի գործում և օգտագործվում է միայն ոռոգման նպատակներով։ Խմելու ջուրը բնակիչները դույլերով կրում են գյուղի երկու աղբյուրներից։ Կառուցվում է 3 կիլոմետր 800 մետր երկարությամբ ջրատար, 4.5 կիլոմետր երկարությամբ ներքին ցանց, 100 խորանարդ մետր տարողությամբ երկու ջրամբար, ջրընդունիչ կայան, տեխնիկական մակրման համակարգեր։ Գյուղի այցելուներին այստեղ գրավում է 17-րդ դարում կառուցված Սուրբ Աստվածածին եկեղեցին և մամրոտ քարեր քարանձավը, որի ջրավազանները տեղացիների խոսքով ունեն բուժիչ հատկություն։ Գուսանական երկարվեստի կնքահայր Սայատնովայի 300-ամյակը նշել են նաև Արցախում։ Հոբելյանական կենտրոնական միջոցառումը կայացել է մեծ աշուղի անունը կրող ուսումնարանում։ Երաշտանոցը հետանկախական տարիներին ընդլայնել է ուսուցանվող մասնագիտությունների ցանկը։ Դաշնակահարների ու ջութակահարների կողքին այսօր կարող ենք տեսնել նաև հաջողությունների հասած խմբավարների։ Ուսումնարանն այսօր էլ շարունակում է գործակցությունը Երևանյան գործընկեր կոնսերվատորիայի հետ։ Մերի Դավթյանն է պատմում Ստեփանակերտից։ Սայատնովայի պատկառելի հոբելանական տարում փոքրիկ հոբելանը նշում նաև մեծ երաշտի անունը կրող Ստեփանակերտի երաշտական ուսումնարանը։ Կեսդարյա կրթօջախը Արցախի մշակութային կրթության հիմքն է եւ ժամանակների վայրի վերումներում Փալուն իրականացնում է արվեստի լույսը տարածելու առաքելությունը։ Միշտ հավատարիմ էր ազգային ավանդույթներին, չնայած երկար տարիներ դրան խոչընդոտող հանգամանքներն անպակաս էին։ Գործնեության առաջին տարիներին ուսումնառությունը տարվում էր ընդամենը 3 մասնագիտություններով՝ դաշնամուր, թար, կլարնետ, այսօր ցանկը լրացնում են խմբավարական, տեսական, վոկալ, փողային, ժողովրդական, լարային գործիքների և էստրադային բաժինները։ Մեր ձեռքբերումները դեռ արջևում են։ Մեծ են Սայատնովայի անվան նաժանի կրթուջախ լինելը մեր սկզբունքն է։ Կրթարանը անցյալի ու ներկայի հիշողությունները իմի բերելով հրավիրել է հոբելանական երեկո, որին պատվել էր նաև Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի պրոֆեսորադասախոսական պատվիրակությունը ռեկտորի գլխավորությամբ։ Երաշտական երկու հաստատությունների միջև համագործակցության լավագույն ավանդույթներն են գործում։ Հայտնի է նաև, որ պատերազմական տարիներին կոնսերվատորիան բազում բարեգործական ծրագրեր է իրականացրել ուսումնարանի համար։ Լավ մակարդակի մեջ է հենց այս պահին, շատ տաղանդավոր երեխաներ կան, լավ դասատուների ձեռքի տակ են և մենք ամենօրյա աշխատանք կունենանք ուսումնարանի հետ, նաև մեր քաղաքի Երևանի ուսումնարանի հետ միասին, Ստեփանակերտի ուսումնարանին, ուսումնական ծրագրերով, համերգային ծրագրերով, մրցութային, շատ պետք է ներգրավել, որպիսի ոչ մի երեխա ուղղակի այնպես չանցնի եւ երեւա բեմերի վրա անպայման։ Հոբելանի առիթով Արցախի հանրապետության նախագահն է հրամանագիր ստորագրել պարգևատրման մասին։ Պատվոգրեր եղել են մշակույթի ու երիտասարդության հարցերի նախարարության կողմից։ Հարազատ կրթօջախին շնորհավորել է նաեւ Հայաստանի հանրապետության առաջին տիկին Ռիտա Սարգսյանը, իր ուղերձում նշելով, որ մեր ջերմությամբ է հիշում ուսումնառության տարիները։ Ստեղծագործական անվերջանալի ճանապարհ է մաղթել նաև Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարությունը։ Հանդիսավոր երեկոն տոնական հաճելի անակնկալներ է մատուցել հանդիսատեսին։ Ուսումնարանի սենյակներից մեկը, որ կրում է հայտնի համերգրացու անունը, ջերմ զգացումները հաղորդել կոմպոզիտորին։ Հաստատությունը, որը որ սուսուփուս, հա, իր համար այսքան լավ երաժիշներ ա տվել, իսկ Ղարաբաղը երբեք վատ երաժիշ չի տվել, չի ստացվել։ 50 տարվա ընթացքում քոլեջն անցել է ստեղծագործական հաջողությունների հարուստ ճանապարհ, որը նվիրումի մեծ օրինակ է կրթօջախների համար։ Վաճագան բարեպաշտ մեդալագիր ուսումնարանը մասնագիտական հասունության տարիքը հաղթահարում է պատվով։ Մերի Դավթյան, Մհեր Մկրտչյան, Մերուժան Հայրապետյան, Հովիկ Արաքելյան, Առաջին լրատվական։ Ինձ հուշում են, որ Ռուսաստանի մայրաքաղաքում աշխատող իմ գործընկերների հետ կապն արդեն ստացվել է, հիշեցնեմ, որ Մոսկվայում կայացել է ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի հոբելյանական նստաշրջանը, որին մասնակցել են կազմակերպության անդամ երկրների առաջնորդները, այդ թվում Հայաստանի նախագահ։ Մասնակիցներն ընդունել են հռչակագիր, անդրադարձել միջազգային արդի խնդիրներին, համաշխարհային ու տարածաշրջանային մարտահրավերներին։ Մոսկվայում կայացել է նաև Հայաստանի նախագահի և Ռուսաստանի վարչապետի հանդիպումը, Սերսարքսյան ու Դմիտրի Մեդվեդևը անդրադարձել են
երկկողմ ռազմավարական հարաբերությունների եւ տնտեսական փոխգործակցության խորացմանը։ Այժմ ուղիղ կապ ենք հաստատում մեր գործընկերների հետ։ Գևորգ, բարի երեկո, ինչ մանրամասներ կարող եք հաղորդել մոսկովյան օրակարգից։ Բարի երեկո, Աբրամ, նշեմ, որ Կրեմլում այսօր չափազանց մարդաշատ է, այստեղ են հավաքվել ինչպես տարբեր երկրների ղեկավարներ, այնպես էլ այդ երկրների պաշտոնական պատվիրակությունները, եւ ամենակարևորը չափազանց մեծ թվով լրագրողներ են հավաքվել, այնքան շատ են լրագրողները, որ նույնիսկ ինտերնետից կապված շատ լուրջ խնդիրներ են երբեմն առաջանում, եւ այս ամենը իմ խորին համոզմամբ վկայությունն է նրա, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անվտանգության խորհրդի այս շրջանի նկատմամբ ուշադրությունը չափազանց շեշտադրված է։ Հավաքական անվտանգության պայմանագրի խորհրդի նստաշրջանը հոբելյանական է։ Այս տարի դրանում է պայմանագրի 20-ամյակը։ Այն ստորագրվել է 1992 թվականի մայիսի 15-ին Տաշկենտում։ Խորհրդային միության փլուզումը օրակարգ էր մտցրել հետ խորհրդային պետությունների միասնական անվտանգության համակարգի ձևավորման խնդիրը։ Պայմանագիրը կոչված էր լուծել այն միասնական ուժերով պաշտպանել մասնակից պետությունների անվտանգությունը արտաքին ռազմաքաղաքական թշնամիներից, ահաբեկչական գործողություններից, ինչպես նաև պայքարել խոշոր բնական աղետների հետևանքների դեմ։ Առաջին տարիներին պայմանագիրը մեծ հաշվով ձևական բնույթ էր կրում։ 2003 թվականից, սակայն, իրադրությունն այս առումով փոխվեց։ Մասնավորապես սեպտեմբերի 18-ին հավաքական անվտանգության պայմանագիրը կառուցվածքային տեսք ձեռք բերեց, ձևավորվեց հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը։ Այդ փուլից սկսած կազմակերպության անդամ 7 պետությունների փոխգործակցությունն անամեմատ լուրջ հիմքերի վրա դրվեց։ Կազմակերպության առավել նշանակալի ձեռքբերումներից մեկը արագ արձագանքման հավաքական ուժերի ձևավորումն էր։ Կազմակերպության շրջանակում պարբերաբար համատեղ զորավարժություններ են անցկացվում, այս տարի դրանք անցկացվելու են Հայաստանում Պաշտոնում։ Հայկական պատվիրակությունը նախագահ Սարգսյանի գլխավորությամբ Մոսկվա ժամանեց կեսօրին պատվիրակության կազմում էին ազգային անվտանգության խորհրդի քարտուղարը, պաշտպանության և արտաքին գործերի նախարարները, պաշտոնատար այլ անձինք։ Դիմավորման արարողությունից հետո կայացավ ՀԱՊԿ անդամ պետությունների հանդիպումը նեղ կազմով նախագահների մակարդակով։ Քննարկման հիմնական թեման ժամանակակից մարտահրավերներն էին աշխարհակաղակական խնդիրների լայն ընդգրկմամբ, սկսած ահաբեկչության դեմ միասնական պայքարից վերջացրած Սիրիայում տիրող իրավիճակով։ Քննարկումների երկրորդ փուլն արդեն ընդլայնված կազմով էր և քննարկում էր կազմակերպության գործունեությունը, մասնավորապես 10 տարվա ընթացքում կատարված աշխատանքների ամփոփումը, ինչպես նաև հետագա ծրագրերի նախանշումը։ Հանդիպման ավարտին կարճ ելույթով հանդես եկան Ղազախստանի նախագահ Նուրսուլտան Նազարբայև և ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժը։ Հանդիպման արդյունքում ընդունվել է նաև հռչակագիր, որում ՀԱՊԿ անդամ պետությունները վերահաստատում են պատրաստակամությունը նախկինում ձևավորված պայմանավորվածությունների իրականացման հարցում, խորացնում համագործակցությունը ռազմական և ռազմատեխնիկական ոլորտներում և այլ։ Նախագահ Սարգսյանի օրակարգային հաջորդ կանգառը կառավարության ընդունելությունների տանն էր, որտեղ մեր երկրի ղեկավարը հանդիպում էր Ռուսաստանի Դաշնության վարչապետ Դմիտրի Մեդվեդևի հետ։ Հանդիպումն առաջինն է, ինչպես Մեդվեդևի վարչապետի պաշտոնը վերաստանձնելուց հետո, այնպես էլ հանրապետական կուսակցության հայաստանյան ընտրություններում տարած հաղթանակից հետո։ Ցանկանում եմ ողջունել ձեզ նոր կարգավիճակում և համոզմունք հայտնել, որ մեր երկրների բարեկամական հարաբերությունները Հայաստանի և Ռուսաստանի միջև դաշնակցային հարաբերությունները կշարունակեն խորանալ։ Ցանկանայի նաև շնորհավորել ձեզ խորհրդանական ընտրություններում հաղթանակի համար, ձեր գլխավորած հանրապետական կուսակցության հաղթանակի համար։ Մաղթում եմ, որ այն դառնա անհրաժեշտ պայման Հայաստանի որպես պետության արդյունավետ զարգացման համար։ Շնորհակալություն, վստահ եմ, որ մենք կշարունակենք ամրապնդել մեր երկրների բարեկամական հարաբերությունները։ Եվս մեկ անգամ շնորհակալություն։ Հանդիպման ընթացքում կողմերի քննարկման առարկան բնականաբար հայ-ռուսական հարաբերություններն էին։ Նախագահ Սարգսյան համոզմունք հայտնելից, որ Մեդվեդևի վարչապետի կարգավիճակում նույնպես հաստատված երկու ստեկ համագործակցությունն ու երկու երկրների հարաբերությունները զարգացում կապրեն։ Աբրամ, նշեմ, որ հանդիպումը ընդամենը րոպեներ առաջ է ավարտվել, այդպես պատճառով առավել ամփոփ տեղեկատվություն մենք կհաղորդենք արդեն առաջիկա թողարկումների ընթացքում։ Աբրամ, շնորհակալություն։ Գևորգ Ալթունյանն էր հաղորդում Մոսկվայից, որտեղ այսօր կայացել և ավարտվել է ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի հոբելյանական նստաշրջանը։ Դասական Եվրատեսիլ 2012 մեր մասնակիցը Մշակույթի նախարարությունում այսօր հանդիպել է լրագրողներին Հայաստանն, այս տարի առաջին անգամ էր մասնակցում այդ մրցույթին և 15-ամյա վանաձորցի կանոնահար Նարեկ Կազազյանը զբաղեցրել է 3-րդ տեղը։ Ազգային նվագարանի հնչյուններով և բարձր պրոֆեսիոնալիզմով Նարեկը կարողացավ գրավել եվրոպացիների սրտերը։
այնպես ընդունվեց գործիքը այնտեղ նրա ձայնը, բոլորը ասում էին, նախ գործիքն ենք հավանել ձայնը, հետո ստեղծագործությունները, միգուցե մտավախություն ունեինք նվագախմբի հետ կապված, քանի որ անընդհատ դասական ստեղծագործություններ նվագած նվագախումբ էր, և այդ ամեն ինչին զուգահեռ էր միանգամից Խաչատուր Ավետիսյան, բայց երբ որ ես առաջին անգամ փորձեցի նրանց հետ, մեծ տպավորություններով միանգամից ճիշտ ըմբռնված էր ստեղծագործությունը և իր ճիշտ դրամատրության մեջ էր։ Ինչպես ես ելույթ ունենում և ներկանում առաջին անգամ, հարթեց ճանապարհը Նարեկը և կարծում եմ այնքան լավ հարթեց, որ սրանից հետո պարզապես մենք չենք կարող պատկերացնել մեր առօրյա կյանքը առանց նաև առանց դասական Եվրատեսիլի։ Հայկական Գինեսի գրքում նոր մրցանիշ է գրանցվել դյուցազնագրքի նոր հերոսը, ընդամենը 5 տարեկան է, գորը գյումրեցի աշխատասեր ու համար։ Ռեկորդային ցուցանիշը գրանցելուց հետո գնահատող հանձնաժողովը արգելել է նրան շարունակել վարժությունները։ Ինչով է զարմացրել պատանին ժյուրի անդամներին ու ներկաներին, պատմում է Աննա Մարտիկյանը։ Գյումրեցի փոքրիկ կարատեիստները զարմացրին Գյումրի ժամանած արտասովոր շարժողական գործունեության նվաճումների հանձնաժողովին, սակայն սա դեռ ցուցադրական նախերգանքն է Գինեսի ռեկորդների հայկական տարբերակի դյուցազնագրքում գրանցման նոր տեխնացուն 5-ամյա գորն է։ Ականջով մեքենայի ձգում սառը ջրի տակ երկար ժամանակ նստած մնալը և վերջինը եղել է Կիրակոսյանի ռեկորդը կցագնդով 1600 անգամ կցագունդը բարձրացել է աչև ձար ձեռքով։ Վարդան Թովմասյանը թվարկում է գյումրեցիների ռեկորդներն ու սպասում նորին։ Հենում պարկած դիրքից ձեռքերի ծալում և ուղում վարժությունը 30 րոպե առանց ընդհատումների գորը կատարեց 650 անգամ, 200-ով ավելի, քան սպասում էին։ Փոքրիկը դեռ կշարունակեր կատարել վարժությունը, բայց հանձնաժողովը ոչ թե խնայեց, այլ արգելեց, առայժմ այդքանն էլ բավարար էր։ Նա ծուցազուրն է, ծուցազուրերը մեղք չեն, նաք հերոսներ են։ Հայաստանի ամենակրտսեր դյուցազունը դարձավ գյումրեցի գորը, բայց դա փոքրիկին այդքան էլ չգոհացրեց, այժմ կփորձի ևս մեկ ռեկորդ սահմանել, հիմա էլ ծանրաձողով կքանստում վարժությունը գորը կատարեց 81 անգամ, ավելին դարձյալ արգելեցին, հայ դյուցազնական 33 և 34-րդ ռեկորդները փոքրիկինն են, իսկ դյուցազնագրքի երկրորդ հատորի առաջին էջում գորն է լինելու, վստահեցրեց հանձնաժողովը։ Հենում պարկած դիրքից տարբեր ձևերով ձեռքերի ծալում և ուղում վարժության մի 50 կատարում էլ գորը նվիրեց ներկաներին, ապացուցելու համար, որ պահուստում դեռ շատ ուժ ունի։ Մինչ փոքրիկի ընկերական շրջապատը տղամարդավարիկը կիսեր, ուրախությունը հանձնաժողովը շտապեց մեկ այլ մարզասրահ։ Մոտ 7 կիլոգրամ կշռող մեծ մուրճով 300 զարկ մեծ անիվին, այս ռեկորդն էլ 71-ամյա Միլիտոս Մելքոնյանն է պատրաստել ու առանց ընդհատումների խփեց 310 անգամ։ Նույն օրը գրանցվեց երրորդ ռեկորդը։ Սրտի աշխատանքը նորմալ էինք, նա զգացողությունը գերազանց, հերթն ամենօրյա վարժություններից մեկինն է, սառը ցնցուղինը։ Երբ չեն զարգել, երբ ակտուք չեն, չկետոր իմանը։ Գյումրեցի ռեկորդակիրներից Միլիտոս Պապի նպատակը թորներին լավ օրինակ ծառայելն է, իսկ մեկ օրում 2 ռեկորդ սահմանած Հայաստանի ամենակրտսեր դյուցազունը դեռ մեծ նպատակներ ունի, ինչին անպայման ընկերներին էլ մասնակից կդարձնի։ Շատ ուրախ եմ, որ մեր Գյումրիում նորից կան փոքրեր, որը պետք է դառնան օլիմպիական չեմպիոններ և աշխարհի չեմպիոններ։ Աննա Մարտիկյան, Արտյոմ Ադամյան, Առաջին լրատվական։ Նորանոր մրցանիշեր ու աղտանակներ եմ աղտուն ձեզ, ձեզ էտ Աբրամ Գասպարյաններ, մնացեք վայ։ Բարի երեկո,
Արդեն կամաց-կամաց պատմության գիրկն անցնող խորհրդարանական ընտրությունների ընթացքում ամենատարբեր հետազոտություններ անցկացնող կազմակերպությունների զեկույցներում երբեմն բավական հետաքրքիր բաներ կարելի է գտնել։ Իսկ մեծ ցանկության դեպքում դրանք կարելի է լրացնել նաև տրամաբանական որոշներբությունները, որոնք նույնպես չափազանց հետաքրքիր են։ Օրինակ, Կովկասի ինստիտուտը ուսումնասիրել էր ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերն ու խոստումները։ Արդեն հետաքրքիր է, ինչու՞, հայտնի պատճառով։ Խոսել են Օտտո ֆոն Բիսմարկն էր ժամանակին ասում, որ երբեք այդքան սուտ չեն խոսում, որքան պատերազմի ժամանակ, ընտրություններից առաջ և որսից հետո։ Չնայած, քանի որ Բիսմարկը որքան էլ հանճարեղ մարդ էր, բայց մեր օրերի ու հայկական իրողությունների համար հին մարդ է, նա չէր կարող պատկերացնել, որ հայկական ընտրությունները իր կողմից նշված երեք դեպքերի եռամիասնությունն է։ Ընտրությունները մեզանում համ պատերազմ են, համ ընտրություններ, համ էլ որսորդություն։ Պատերազմ, քանի որ մասնակից ուժերն ամեն ինչ անում են հակառակորդին ոչնչացնելու համար, և ընտրությունները կենաց մահու պայքարի են վերածում, և որսորդության, քանի որ մեծ հաշվով ընտրողի որս է ընդանում, մեկը գաղափարով, մյուսը փողով, երրորդը սուտ խոստումներով և այլն։ Բայց ամեն դեպքում Կովկասի ինստիտուտի փորձագետները հետաքրքիր եզրահանգման եկել էին, մասնավորապես, որ նախընտրական ծրագրերը ընդհանրության մեջ չափազանց լեղոզված են եղել և ոչ կոնկրետ։ Հասկացաք չէ ինչի մասին է խոսքը։ Ենթադրենք լուսավոր ապագա կուսակցությունը հայտարարում է, որ 6 անգամ բարձրացնելու է կենսաթոշակները։ Բայց չի ասում երբ, դե իհարկե, ինչպես ասի, որ Նոստրադամուսը չի, երբ ստացվեց այն ժամանակ էլ կբարձրացնի։ Я думаю, может завтра, может послезавтра. Այս առումով մեր քաղաքական գործիչները պատրաստված են Էլդուսոս։ Ինչու ասել բաներ, որոնց համար հետագայում կարիք կլինի պատասխան տալ։ Փոխարենը կարելի ժամերով խոսել ինչ-որ բանից և կոնկրետ ոչինչ չասել։ Եթե դա պրոֆեսիոնալ կերպով անես, էֆեկտը լավը կլինի։ Լսողին ենթագիտակցորեն կթվա, թե լավ բաներ ես ասում, բայց հետո, ելույթից հետո, եթե փորձի հասկանալ, թե ինչ է իր ասում, ոչինչ չի հիշի, քանի որ ասածը մոտավորապես լավ կլինի ժողովուրդ ջանի տրամաբանության մեջ։ Իսկ լավ կլինի պատասխանատվություն չենթադրող նախընտրական խոստումի, քանի որ ա, չես ասում, թե հատկապես ում համար լավ կլինի, ի վերջո, եթե նույնիսկ քեզ համար լավ լինի, արդեն իսկ խոստումդ կատարած կլինես, քանի որ ինչ որ մեկի համար իսկապես էլ լավ եղավ։ Բ, չես ասում, թե կոնկրետ երբ լավ կլինի, ինչ անենք, որ հիմա լավ չէ, վաղը միգուցե ավելի լավ կլինի։ Եվ գ, չես մանրամասնում, թե ինչ է նշանակում լավ կլինին, լավ եղանակ կլինի, լավ տրամադրություն, թե հարևանի կնոջ ծննդաբերությունը լավ կանցնի։ Դե թող 5 տարի հետո որևէ մեկի մտքով անցնի, ասենք նույն լուսավոր ապագա կուսակցությունից հաշվետվություն պահանջել, արդյոք կատարել են իրենց տված նախընտրական խոստումները։ Ինչ խոստում, ով, մենք։ Կտերյոկ, կտերյոկ, կակոյ կտերյոկ։ Բայց ես լինեի, ուրիշ մի հետազոտություն էլ կանեի։ Օրինակ, կբռնեի ու լավ կուսումնասիրեի բոլոր քաղաքական ուժերի նախընտրական ծրագրերը, հետո կգնայի կոնկրետ որևէ ուժի ներկայացուցիչների մոտ ու հարցեր կտայի իրենց իսկ ծրագրերից։ 100%-ով վստահ եմ, որ մեր քաղաքական գործիչների 90%-ը խաբարել չեն իրենց հարազատ քաղաքական ուժի նախընտրական խոստումներից։ Ինչու՞, շատ պարզ, նրանց դա հարկավոր չէ, նրանց ընտրվել է պետք։ Իսկ թե ընտրվելու համար ինչ են գրել կուսակցության կողմից վարձված տնտեսագետները, դե մի բան գրած կլինեն էլի, պետք է չէ ծրագիր ունենալ, պետք է։ Բայց եթե պետք է, ինչ-որ բան պետք է չէ ծրագրի մեջ գրել, է գրել են։ Իսկ ես կարծում եմ, մեր քաղաքական ուժերի գոնե մեծամասնության պարագայում ավելի ազնիվ կլիներ, որ իրենց նախընտրական ծրագրերում, ասենք բուկլետների մեջ, ընդամենը մի նախադասություն գրեին, կարճ, բայց ամեն ինչ ասող։ Եղունգ ունես, գլուխդ քորիր, առողջ եղեք։